Բարերար Հովիկ Հունանյանը հովարտական դրության մեկնարկիցի վեր հանդես է եկել բարեգործական աշխատանքների իրականացնելու նախաձեռնությամբ շարունակում է կանգնել մեր հասարակության կողքին, իր աջակցությունը ցուցաբերելով անապահով խաբերին։ Բարեգործական ակցիայի շրջանակներում երիտասարդ բարերարը իր թիմի կամավորների հետ միասին կանգառներում եւ քաղաքի բանուկ հատվածներում ախտանիշ նյութեր եւ դիմակներ է բաժանում, այդ կերպ նախ թույլ չտալով, որպեսզի իրավապահները տուգանեն մեր համակարգացիներին, ապա նաեւ թեթեվացնելով նրանց սոցիալական հոգսը։ Արտակարգ դրության հաստատման առաջին օրվանից ի վեր երիտասարդ բարերար Հովիկ Հունանյանը իր աջակցությունն է ցուցաբերում բոլորին, իսկ երբ արդեն պարտադիր դարձավ կրելը դիմակներ, մենք հանդիսանալով իր թիմի անդամ սոցիալապես անապահով ընտանիքներին բաժանում ենք անհատական պաշտպանության միջոցներ, որոնցից են դիմակներ եւ ախտահանիչ միջոցներ, վերջինիս ալկոգելեր։ Ու հիմա տարբեր փողոցներում բաժանում ենք մարդկանց դիմակներ, օգնելով նրանց հետ թեթևացնել իրենց առօրյա հոգսերը։ Պարտի որոշումից հետո, երբ պարտադիր դարձավ դիմակ կրելը, փակ եւ այսպես նույնիսկ բաց տարածքներում մենք սկսեցինք անվճար դիմակներ եւ ալկոգել ուրեմն բաժանել մարդկանց, որպեսզի զերծ պահենք մեր քաղաքացիներին տուգանվելուց եւ այսօր Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում բաժանել ենք շուրջ 6000 հատ դիմակ եւ նախաձեռնությունը լինելու է շարունակական։ Մենք ամենօրյա ռեժիմով դիմակներ ենք հատկացնելու մեր քաղաքացիներին։ Կոնկրետ այս նախաձեռնությունը այս պահին ուրեմն մեր թիմը աշխատում է երթուղային տաքսիների հետ, ավտոբուսների հետ, երթևեկող քաղաքացիներին անվճար դիմակներ եւ ալկոգել ենք հատկացնում եւ այդպես։ Մենակ փող չվեցնեն, արգոգելել առնեն։